Թուրինի 33-րդ միջազգային կինոփառատոնում Հարություն Խաչատրյանի «Հայկ փախուստ ժապավենը» լավագույն վավերագրական ֆիլմ անվանակարգում արժանացել է գլխավոր մրցանակին։ Սա ռեժիսորի «Անվերջ փախուստ» հավերժ վերադարձ վավերագրական հեղինակային կինոշարքի առաջին ֆիլմն է։ Շարքը պատմում է տարիներ առաջ Հայաստանից հեռացած տարբեր մասնագիտությունների մարդկանց մասին։ Հեղինակը հետևել է նրանց անցած 25 տարվա ճանապարհին և հիմա առանձին ֆիլմերով ներկայացնում է նրանց հեռանալու պատճառը՝ կոնֆլիկտը հայրենիքի հետ, ինչ կյանքով են ապրում այժմ։ Այս շարքի առաջին ֆիլմը մասնակցել է շուրջ 10 միջազգային կինոփառատոնների, արժանացել 3 մրցանակի, 1-ը Կոսովոյի կինոփառատոնի և 2-ը Հայակի։ Հարություն Խաչատրյանն ասում է, որ իր ֆիլմերը լրջորեն անդրադառնում են ազգային խնդիրներին, բայց դրանք հասկանալի ու մտահոգիչ են նաև օտարազգի կինոդիտողի համար։ Շատ դեպքերում հայկական կինոն անդրադառնում ավելի էմոցիոնալ բաների, քան կարևոր բաների, բայց մենք մեր ռոբլեմները ունենք, որոնք շատ են այդ ռոբլեմները, եւ այդ ռոբլեմները մի ձև կա արվեստի մեջ պատմելու, ճշմարիտ, ռեալ մարդկանց լեզվով, բայց արված արվեստով, ինչ խոսք եւ արված կինոյի լեզվով։ Այսօրվա վավերագրական կինոյի հենց խնդիրը դա պետք է լինի, այսինքն գոյություն ունեցող խնդիրներին տալ գեղարվեստական մոտեցում, տալ գեղարվեստական լուծում եւ հարց առաջացնել, ինչ որ մի քայլ անելուց առաջ։ Հարություն Խաչատրյանը այսօր են արվեստագետնա, որը պիտի ստեղծի, որը պիտի արարի եւ որին պիտի տրվի այդ հնարավորությունը ստեղծագործելու